Շնորհակալություն, հարգարժան գործընկերներ, մեզ դիտող հարգելի հայրենակիցներ, ես անկեղծ ասած մտածում էի այս թեմայի շուրջ ելույթ ունենալ, թե չունենալ, մտքերի փոխանակում անել, թե չանել, պարզ պատճառով, որ տնտեսագետ չեմ եւ առհասարակ խուսափում եմ զբաղվել նրանով, ինչից այնքան էլ լավ չեմ հասկանում, որքան այլ ոլորտներից, բայց քննարկումները դահլիճում, հարցերը, պատասխանները, իրականության հետ կապվածությունը, իրականությունից կտրվածությունը ինձ դրդեց այնուամենայնիվ մի քանի բան ասելու, որի մեջ հարցադրում թերևս չի լինելու, այլ խոսքս ուղղակիորեն կապելու եմ պետական կառավարման մի շարք հիմնարկներում, բարձրագույն հիմնարկներում, օղակներում, խորհրդարանում, կառավարությունում, գերատեսչություններում, դահլիճներում, սենյակներում տիրող քննարկումների եւ կապելու եմ ելույթս եւ այնտեղի իրականության միջև համադրումների ու հակասությունների հետ։ Ինչու այնտեղի, որովհետեւ ինքս այնտեղից եմ գալի։ Այնտեղ, որտեղ ամեն աստծո օր Հայաստանի Հանրապետության 100 հազարավոր չէ, միլիոնավոր քաղաքացիներ մտածում են ինչպես անել իրականում, այո, անգամներով բազմապատկված վարկային տոկոսների տակից դուրս գալ, ինչպես անել, հիփոթեկից էր խոսվում, ուրեմն պարտաճանաչորեն այո վճարված ուրեմն բնակարանների դիմաց ստանալ գումարների դիմաց վերջապես ստանալ այն բնակարանները, որոնք հանկարծակի պարզվում է, որ չնայած պայմանագրերի առկայությանը, չնայած վճարված ուրեմն գումարների փաստացի կատարմանը այնուամենայնիվ նրանց չեն հասնելու, որովհետև կան ինչ-որ խնդիրներ նախագծերում, ազգային, չգիտեմ, հիփոթեկային եւ մյուս այլ ուրեմն ծրագրերում կան այդպիսի բաներ, ոչ միայն դրամով են տալիս այդ վարկերը, շատ ժամանակ չեն տալիս դրամով այդ վարկերը, շատ ժամանակ ընդհանրապես վարկ չեն տալիս մարդկանց, նորից կրկնում եմ, ես այնտեղից եմ գալիս, ես ինքս վարկ եմ վերցնում, ես ինքս ինձ վրա զգում եմ ինչ է նշանակում դոլար դրամ փոխարժեքի տատանումը, ես ինքս տեսնում եմ ինչպես եք վերածել երկիրը լոմբարդի ու դրամավարկային քաղաքականությունից եք խոսում կամ հաշվետվություն եք ներկայացնում, այնպիսի տպավորություն է, որ չկա այլևս շարժական ու անշարժ որևէ բան, բացի մի քանի, ասենք, այսպես տնտեսական իշխանական կապվածությամբ օժտված շրջանակների տիրապետման տակ գտնվող չկա այլ շարժական ու անշարժ բան այս երկրում, որ գրավի տակ չի, վարկավորման ենթակայության տակ չէ եւ մի խոսքով ուրեմն պարտավորություններ չի առաջացնել մարդկանց մոտ, որոնք երբևէ, ես չգիտեմ, տեսանելի ապագայում լուծվելու են թե չէ։ Կենտրոնական բանկի գործառույթների մասին այսքան խոսվեց, գիտեք ինչ, արագացված այսպես սրընթաց ճգնաժամային էքստրա արագության մակարդակի արգելանքներ եք ուղարկում կոմերցիոն բանկերին, առևտրային բանկերին, որպեսզի մարդկանց հաշիվները սառեցնեն, երբ որ ստանում եք, ասենք, ԴՀԿ-ից ինչ-որ ցանկություն հակասահմանադրական եւ հակաօրինական մարդկանց հաշիվները սառեցնելու, բայց երբ որ հարցը գալիս է կարգավորելու քաղաքացիների իրավունքներից բխող կամ տրամաբանական ուրեմն խնդիրների լուծման շրջանակներում երկրի շահից բխող ուրեմն հարցերում այդ ձեր արագությունը ու ճգնաժամային տագնապը չի զգացվում։ Ես այս ելույթով պարզապես արտահայտում եմ այն, ինչ նորից եմ կրկնում, այնտեղ է, այս դահլիճից դուրս է, կառավարության դահլիճից դուրս է, վարչական շենքերից դուրս է, լոմբարդային վիճակի վերածված երկրում ֆինանսավարկային ուրեմն քաղաքականության մասին խոսելիս մեկն էլ պիտի լինի, որ կանգնի այս ամբիոնից ու իրական պատկերը ներկայացնի։ Ընդամենը այսքանը, շնորհակալ եմ։